să bere Suzet Zimmer Puppy Kids? Gara! Din ce Suzet Zimmer Puppy Kids? Uzele Hatu kukla vor denumesc Hamutas mes, hamoror mes kalaskov. Barbie. Barbie, da. Poși bani. Zumer Puppy Kids bani nu se lu. În zi ligă fotbal de buțita vor este arna fotbalist. El uriș poși bani. Ce mă sun? Herosi ce vor ce nasun? Du în ce ai suzet Zumer Puppy Kids? Afto. Ei în ce ai suzet? Poși bani. Mene kafto e suzet. Tuna arată. Ես ու ոչ մենակ ավտոբե ավտո ես ուզում եմ հերախոս մենակ հերախոս ես ուզում հա ես ու մավատ ուզում շախմատ ես ուզում եմ խաղալ շախմատ այո մենակ էտ ես ուզում ըհը ականջակած գեղեցիկ շարիկ Ինչ է ասում, ես չի լս է հարցը։ Ինչ ես ուզում ապրել։ Ձմեր պապիկից ինչ ես ուզում։ Հեռախոս, iPhone։ Վերջին iPhone-ներից։ BTS-ի համերգի տոմս։ Ես չի գիտեմ։ BTS-ի համերգի տոմս։ Blackpink-ի համերգի տոմս։ iPhone։ 14 բառը։ Ոչ մի բան։ Ինչ։ Գիտեմ։ Որովհետև նոր տարվա նվեր ճամբար եմ գնում։ Սպորտային, մեր սպորտի խմբով։ Բայց Ձմեր Պապիկից ոչ մեն չես ուզել։ Նու, ուզել եմ AirPods Pro։ AirPods Pro եմ ուզել։ Ստրիխ, հե, մեծ ստրիխ, լուրջ։ Ես ուզում եմ Ձմեր Պապիկից շուն։ Մենակ էտ ես ուզում։ Այո։ Ձմեր Պապիկից ինչ ես ուզում։ Ուզում եմ գեղեցիկ և հետաքրքիր գրքեր։ Միայն գրքեր։ Այո։ Հերախոս չես ուզում, գնդակ չես ուզում, տիկնիկ։ Ունեմ։ Ունես դրան։ Մենակ գրքեր։ Հա, տիկնիկ ես ուզում։ Հա։ Բա դու ինչ ես ուզում։ Ինչ կուզես ասես։ Ձմեր Պապիկից ինչ ես ուզում։ Ես ուզում եմ շնորհ։ Ես չեմ գիտեմ ինչ կուզես ուզում։ Գիտես։ Ինչ։ Գիտես։ Հա, սպորտային ֆորմա ուզում։ Հա։ Տունիկ։ Մենակ էտ ես ուզում։ Նապաստակ։ Ձմեր Պապիկի շորեն մեկ են նավտիկներ։ Ես ոչ ինչ չեմ ուզում։ Ոտեմ ես Ձմեր Պապին չեմ հավատում։ Ինչի չես հավատում։ Ձմեր Պապին իրականում չկա։